վարչապետ, իրապես շատ զարմացած եմ ձեր անհավես, անեքսպրեսիա, անեմոցիա ելույթից, եւ դուք այսպես ինչ էիք, երբ որ առաջին անգամ ծրագիրը ներկայացնում էիք։ Առաջին հարցը թե ինչու եք այդքան անհավես ներկայացնում ծրագիրը, այսինքն եթե դուք վստահ չեք այն բաների մեջ, որը որ ներկայացնում եք 6-րդ գումարման ազգային ժողովին հավանություն ստանալու համար, ո՞նց եք մեզ համոզելու կամ ո՞նց է ժողովուրդը վստահ լինելու, որ այն ինչ որ դուք ասում եք, դա տեղի է ունենալու։ Այնպիսի տպավորություն է, որ ձեզ քիչ առաջ ասել են, որ այլևս դուք չեք լինելու վարչապետը։ Բայց ոչ թե բովանդակային քննարկման անցնելը, շատ կարևոր հանգամանքներ կան այստեղ։ Երկիրը սպասումների մեջ է, պարոն վարչապետ։ Դուք նշանակվել էիք մոտավորապես 1 տարուց ավել ժամանակի անցել, ասում էիք, ընտրություններ են դիմացը։ Դրա համար ես չեմ կարողանում լուրջ ռեֆորմներ անել։ Այս ընտրությունները կլինեն, կանենք, ու երկիրը սպասումների մեջ, իսկ Հայաստանը ժամանակ կորցնելու իրավունք չունի։ Սպասում են այդ օրվան։ Հիմա ընտրություններն ավարտվել են, երկիրը էլի սպասումների մեջ է, որտեղ չկա մի շատ կարևոր հարցի պատասխան։ Չկա այն հարցի պատասխան, թե ով է լինելու 18 թվականին վարչապետը։ Եթե դուք եք լինելու այդ բարձր ամբիոնից ասեք, որ ես եմ լինելու, մենք իմանանք դուք եք հարցերը լուծողը, իմանանք ում հետ ենք խոսում, ում հետ ենք բանակցում, որտեղ մեր երկիրը չի կարող այդքան երկար սպասումների մեջ լինել։ Առաջին հարցը սա է։ Երկրորդ հարցը։ Եթե դուք չեք լինելու 17-ից 22 թվականների ծրագիր եք ներկայացրել խորհրդարանին, այն դեպքում, որ դուք գիտեք, որ կառավարությունը ապրիլ ամսին նոր ծրագիր է բերելու խորհրդարան, այսինքն դուք եք այդ ծրագիրը բերելու, թե ոչ։ Եվ եթե այդքան անհավես եք, տպավորությունը, որ դուք չեք լինելու այդ ծրագիր բերողը։ Եվ մյուս կարևոր հարցը։ Անցած քննարկման ժամանակ ես ձեզ ասացի, որ այն ժամանակ անկախ պատգամավոր էի, ասացի, որ երկու խմբակցության հետ եք հանդիպել, ՀՀԿ և ՀԴ։ Դա նշանակում է արդյոք, որ դուք մնացած 4 խմբակցությունի վրա հույս չեք դնում, չեք անկկալում, որ քվեարկեն։ Ասացիք, չէ, ակնկալում ենք, կամ անկախ պատգամավորներ։ Ասացինք, բա ինչի՞ չեք հանդիպել։ Ասացիք, դե հիմա քննարկում ենք, էլի, ըստեյության ես ասեմ, որ ծրագիրը հիմա անփոփոխելի է, ինքը կամ հաստատվում է, կամ չի հաստատվում, որևէ առաջարկություն դուք չեք կարող ներառել ծրագրի մեջ, եթե անգամ պատգամավորները գրավոր կամ բանավոր առաջարկներ են անում։ Հիմա կարևոր հարց, երեք մեզ տեղեկացեցին, որ դուք ժամանակ չունեք, պարոն վարչապետ, երրորդ քաղաքական ուժի հետ հանդիպելու Հայաստանի, և մեզ մոտ բնական հարց է առաջանում, եթե վարչապետը ժամանակ չունի իր ծրագիրը խորհրդարանում ներկայացնելու, կառավարության ծրագիրը, ուրեմն նա վարչապետ չպիտի աշխատի, կամ ժամանակ ունենալ և խորհրդարանական ուժերի հետ համագործակցելու աշխատել, դա վարչապետի առաջին թիվ մեկ պարտականությունն է։ Առավելևս, որ խորհրդարանական երկիր ենք դառնում, այսինքն խորհրդարանական երկրի վարչապետը ժամանակ չունի ֆրակցիաների հետ հանդիպելու։ Եվ այս մյուս հարցը, այսինքն բովանդակային ամենակարևոր վելույթության արդյունք է հետևյալն է. Դուք վարչապետն եք, թե չէ։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Անհավես չեմ ու չգիտեմ ոնց անեի, որ նման տպավորություն չթողնեմ, հետևաբար այդ հարցին պատասխանելու դեպքում փաստորեն կֆիքսեմ, որ համաձայն եմ ձեր հետ։ Վարչապետ լինելու եմ, թե չէ, բազմաթիվ անգամ պատասխանել եմ, պատասխանը չի փոխվի։ Ծրագիրը 2017-ից 22 թվական, որը ֆիքսել են, գուցե մասամբ պատասխանում է այդ հարցին, ժամանակ չունեմ, նման ձևակերպում չի եղել։ Ավելին, ձեզ ասեմ, նախաձեռնողը ես եմ եղել, զանգահարել եմ ազգային ժողովի նախագահին և հայտնել եմ, որ ես ցանկություն ունեմ, պատրաստական եմ հանդիպել ֆրակցիաների հետ, խնդրել եմ իրեն կազմակերպի և պայմանավորվել ենք, որ ժամը 6-ին հանդիպում ենք։ Ես երեք ժամը 6-ին եղել եմ, ճիշտն ասած, ես զարմացա, որ ելք դաշինքը չկար։ Գուցե կոմունիկացիայի սխալ է եղել, բայց ժամանակ չունեմ, ցանկություն չունեմ հանդիպելու նման ձևակերպումներ ուղղակի չի եղել։ Էդմոն Մարոսյան պատճառով նման հայտարարություն չի եղել։ Իսկ ինչի ենք դիմել ազգային ժողովի նախագահին, որպեսզի հարգենք այս ինստիտուտը եւ այլն։ Ինչ վերաբերում է ծրագրի քննարկմանը, ես ձեր հետ համաձայն եմ, որ 48 ժամը գուցե եւ ծրագրի քննարկման համար քիչ ժամ կետ։ Բայց մենք իրականում որևէցե նորմ չենք խախտել։ Ըստ նորմի կառավարության ծրագիրը ներկայացնելու ժամկետը եղել է այսօր, ամսի 21-ը։ Ամսի 19-ին ներկայացնելուց հետո ազգային ժողովի նորմով է 48 ժամվա մեջ քննարկումը կազմակերպել։ Գուցե դուք մտածեք, որ այդ 48 ժամվա նորմը փոխել, որպեսզի ծրագրի հետ լուրջ ծանոթանալ, որտեղ այլ տարբերակ չկա։ Որևէ ցե պարտավորություն, որը կառավարությունը պետք է կատարեր, ըստ մեզ մենք չենք հաղթել։
Իսկ ինչ վերաբերում է հանդիպմանը, ես նորից եմ հայտնում ցանկությունը եւ հենց այսօր կարող ենք հանդիպումը կազմակերպել նման խնդիր կամ նման ձևակերպում ընդհանրապես չի եղել։ Նույնիսկ տրամաբանություն չկա նման խնդիր կամ ձևակերպում ունենալու։ Շնորհակալություն։ Արձագանքելու համար Էդմոն Մարոկյան։ Համարչապետ, տեսնեք, ես ճիշտ ասած 3 ժամով կներեք ընդհատեցի, 3 ժամով 6-ին եկել է ձեր հետ հանդիպման։ Տեղեկատվության նախ դուք հիմա ներկայացնում եք տեղեկատվություն, որ նստեյության իրականությանը չի համապատասխանում։ Այն մասով, որ ժամը 6-ին Ելք Դաշինքի հետ հանդիպելու պայմանություն չի եղել։ Մեզ առաջարկվել է հանդիպել խմբային, այսինքն դուք ուզում էիք հանդիպել ՀԿՀԴ ֆրակցիաներին միասին, Ծառուկյան Դաշինք եւ Ելք Դաշինք ֆրակցիաներին միասին։ Երբ որ մենք ասում ենք ինչու, ասում են դե ժամանակ չունի առանձին հանդիպելու։ Հիմա ժամը 6-ին դուք որ եկել եք, դուք հանդիպել եք Ծառուկյան Դաշինքի հետ, ինչը շատ ողջունելի է։ Ելք Դաշինքի հետ դուք առանձին պայմանություն չեք ունեցել հանդիպելու, եւ չեք էլ հանդիպել, եւ ժամը 6-ին պետք չէր զարմանալ։ Եվ վերջին կարևոր հարցը չպատասխանեցիք։ Դուք եք լինելու վարչապետը 18 թվականին թե ոչ։ Այո, կամ ոչ, պարոն վարչապետ։ Ասեք, իմանանք ու՞մ հետ գործ ունենք։ Ինչ ենք անում։ Քորթանում ինչ ենք Հայաստանի Հանրապետության վարչապետի հետ։ Տենց կարող եք 18-ին դուք եք լինելու, 19-ին դուք եք լինելու, 20-ին, դա ինչ կապ ունի։ 1. Երկրորդը, դուք կատեգորիկ պնդում եք, որ դուք ցանկություն չեք ունեցել։ Քիչ առաջ ես ձեզ ասել եմ, որ այդպես չի։ Եվ ինչ չեն ասել, որ առանձին կազմակերպելու կամ առանձին հանդիպելու ցանկություն կա։ Այդ իսկ պատճառով, եթե դուք ցանկություն ունեք, ես ցանկություն ունեմ, մենք այսօր կարող ենք այդ հանդիպումը կազմակերպել։ Մեկա, երկու օր դեռ քննարկումը նախատեսվում է։ Շնորհակալություն։